Մենք բոլորս եկել ենք պահանջելու մեր Սամվել Կարապետյանի, մեր ազգային բարերար Սամվել Կարապետյանին արդարություն ու ազատություն։ Սիրելի ընկերներ, լռելը, այդ համաձայնությունը, այն ամեն ինչին, ինչը որ այսօր կատարվում է մեր երկրում, լռելը ճիշտ չի։ Պետք է խոսալ, պետք է մեր ձայնը բարձրացնենք ու մեր ձայնը տեղ հասցնենք։ Ու մենք հիմա մեր ձայնը բարձրացնում ենք ու մեր ձայնը տեղ է հասնում, ուր որ պետք է։ Ու մենք ասում ենք, որ պարոն Կարապետյան, անկեղծ ասած, ես չգիտեմ դուք մեր ձայնը լսում եք, թե չէ, բայց հուսամ, որ լսում եք։ Ինձ թվում է, տասնյակ հազարավոր մարդիկ են այստեղ արդեն հավաքված, ու ես բոլորի անունից ասում եմ, մենք ձեզ շատ սիրում ենք ու մենք ձեզ սպասում ենք ազատության մեջ մեր մեջքին կանգնած ու դատարանից պահանջում ենք արդարություն, արդարադատություն, ազատություն Սամվել Կարապետյանին։ Ազատ։